գիտեք չէ, որ մեծ պահքը սկսել է։ Ես ուժ կարողություն եմ մաղթում բոլորիդ, մեծ պահքի այս ժամանակահատվածը լավ գործածելու, լավ գործածելու, արժանի կերպով դիմավորելու Սուրբ Հարությունը։ Գալիս եմ, գալիս եմ։ Ուղղակի չհարևանցեցի ժողովրդին։ Լավ, ուժ կարողություն ամենքից, խաղաղություն մեր մեծ տանը, ինչպես արդեն անդրադարձա, Զարա ջան, Աստված մեծ է, լավ կլինի։ Սրանք ամենածանր օրերն են, թե ավելի ծանր ին սպասել։ Անշուշտ, աննախադեպ ծանր օրեր են, բայց մեր պատմությանը լավատեղյակ անձինք բոլորն էլ գիտեն, որ մեր կյանքի մեջ շատ ավելի ծանր օրեր էլ եղել են։ Որքան էլ պահքի շրջան է, այս փուլում բարենորոգում անվան տակ սկսած գործընթացը ինքը հաջողություններ գրանցել է, ի վերջո եկեղեցիներ կան գրաված, որոնք այլևս հասու չեն օծյալ քահանաներին։ Չեմ կարող ասել ով ինչ է գրանցել, բայց մեր նպատակը բարին, լավը, գեղեցիկը արատացնելն է եկեղեցու, եկեղեցականի, եւ մենք լավահույս ենք, որ վերջ առաջ ուրեմն մեր մարդասիրությունը, մեր աստվածփնտրությունը հաջողությամբ է պսակվել։ Մինչև ընտրություններ հասարակությունը կգա, մինչև վերջ սթափության եւ Դա Աստված, որ մենք բոլորս էլ սթափվենք եւ մեզանում համերաշխության, խաղաղության միջավայրը գերակայի, գերակշռի։ Ուժ կարողություն ամենքիդ,